Հարգելի հայրենակիցներ, քիչ առաջ ելույթը ընդամենը եւս մեկ անգամ փաստեց, որ իշխանությունը այնքան տագնապած է, որ խոսում է քաղաքական դաշտում, ընդդիմադիր դաշտում մեծ դերակատարություն ունեցող ուժի մասին, Հայաստան դաշինքի մասին, եւ խոսում է այսպես կոչված իբր հրահանգավորման մասին։ Ակնհայտ է, որ հրահանգներով շարժվողը դուք եք, մեծամասնությունն է, եւ շարժվում է մեկ անձի հրահանգով, եւ այն էլ բռնապետական մեծ հակումներ ունեցող անձի հրահանգով, եւ այսօրվա հենց նախագիծն էլ դրա վառ ապացույցներից մեկն է։ Նաև տիկին Ջուլհակյանին ուզում եմ անդրադառնալ ֆրակցիայի ելույթով, այդ ֆրակցիայի դիրքորոշումը կասեմ։ Տիկին Ջուլհակյան, դուք կամայականորեն նորից մեկնաբանեցիք Վենետիկի եւ Ժմիկի մոտեցումները, ընդ որում ասեմ, որ սրանք նաև միջազգային, Հայաստանի կողմից ընդունված միջազգային պարտավորությունների շրջանակում են։ Ձեր բերված օրինակը ընդամենը օրինակներից է, բայց ոչ ընտրական գործընթացի կարևորագույն տարրերից, տարրերը ամբողջությամբ, որովհետև դիտորդների վերաբերյալ կարգավորումները համարվում են ընտրական օրենսդրության սկզբունքային կարգավորվող համակարգերից մեկը։ Բացի դա, քիչ առաջ տեղի ունեցավ նաև խորհրդի նիստ, որտեղ ակնհայտ դարձավ, որ մեծամասնությունը, անկախ ամեն ինչից, արհամարհելով բոլոր ժողովրդավարական նվազագույն կանոնները, իրավական նվազագույն պարտավորությունները, որոշել է ուժի զոռով, այսպես ասած, այս նախաձեռնությունն էլ առաջիկա ընդամենը մի քանի ամսից սպասվող ընտրություններում իրականացնել փոփոխություն։ Բովանդակության մեր ֆրակցիայի ելույթի մասին կանդրադառնամ արդեն ֆրակցիայի ելույթում։